Այսօր ուզում եմ ներկայացնել Արցախի գանձերը։ Մենք ենք մեր սարերը եւ Սուրբ Ամենափրկիչ Ղազանչեցոց Մայր տաճարը։ Արցախի խորհրդանիշ հանդիսացող «Մենք ենք մեր սարերը» հուշարձանը, որը այլ կերպ անվանում են նաեւ Դեդո Բաբո, Պապիկ Տատիկ, տեղադրվել է 1967 թվականին։ Հուշարձանի քանդակագործը Սարգիս Բաղդասարյանն է, ճարտարապետը Յուրի Հակոբյանը։ Ստեփանակերտի մուտքի մոտ Բլրի գագաթին գտնվող քանդակը պատրաստված է կարմիր տուֆից։ Այն արցախյան հողում հայ ժողովրդի արմատների խորհրդանիշն է։ Հուշարձանն իրենից ներկայացնում է ավանդական տարազով տարեց արցախցի ամուսինների՝ ուսուսի, հպարտ կեցվածքով, սևեռուն հայացքով։ Կոթողը պատվանդան չունի, կարծես լեռնաբլուրը ճեղքվել է եւ նրանք այդ ճեղքից բարձրացել կանգնել են, ոտքերը ամուր դրած հայերի հողի մեջ։ Սուրբ Ամենափրկիչ Ղազանչեցոց եկեղեցին հայկական եկեղեցի է Արցախի Հանրապետության Շուշի քաղաքում, ընդգրկված է Շուշի քաղաքի պատմության եւ մշակույթի անշարժ հուշարձանների ցանկում եւ հանդիսանում է Արցախի խորհրդանիշներից մեկը։ Կառուցվել է 1868-ից 1887 թվականներին։ Եկեղեցական համալիրը գտնվում է Շուշի կենտրոնական մասում եւ իր արտաքին տեսքով նման է Էջմիածնի Մայր տաճարին։ Կազմված է եկեղեցուց եւ զանգակատնից։ Կառուցվածքով նման է բազիլիկ եկեղեցու, ունի գմբեթ։ Եկեղեցին 34.7 մետր երկարությամբ, 23 մետր լայնությամբ եւ 35 մետր բարձրությամբ ուղղանկյուն հատակագծով խաչաձև գմբեթավոր հորինվածքով կառույց է։ Ունի 3 մուտք՝ արևմուտքից, հյուսիսից եւ հարավից, որոնց առջեւ կառուցված են նախամուտքեր։ Նախամուտքերի վերնամասում բացված են խաչաձև լուսամուտներ։ Եկեղեցին հարուստ է զարդաքանդակներով, պատերին առկա են բազմաթիվ հայատառ արձանագրություններ։ Տաճարը հիշատակվում է Մեսրոպ Տախիձյանի «Ճամփորդություն դեպի Հայաստան» գրքում։ Շահեն Մկրտչյանի կարծիքով դա այն պատճառով է, որ զանգակատունը կառուցվել է եկեղեցուց ավելի վաղ, եւ տաճարի տեղում եղել է 18-րդ դարի մի այլ եկեղեցի։ Մինչ նոր եկեղեցի կառուցելը ճարտարապետները կանգնել են մի մեծ խնդրի առջև։ Բանն այն էր, որ ամեն պատարագից առաջ հարկավոր էր, որ պատարագիչ քահանան մեղքերի թողություն խնդրեր մեկ այլ քահանայից եւ լսեր այս խոսքերը. «Թող քո ականջները լսեն, թե ինչ են բարբարում քո շուրթերը»։ Սակայն եկեղեցին ուներ միայն մեկ քահանա։ Այդ իսկ պատճառով ճարտարապետները որոշեցին կառուցել մի ընդհատակյա սենյակ, որտեղ տեղի կունենար հրաշքը։ Քահանան թողություն էր խնդրում, լսելով իր սեփական ձայնը, փոխարինելով երկրորդ քահանային, ասելով. «Թող իմ ականջները լսեն, թե ինչ են բարբարում իմ շուրթերը»։ Այս երևույթը միակն է աշխարհում։ Շուշիի Սուրբ Ամենափրկիչ Ղազանչեցոց եկեղեցին գտնվում է քաղաքի կենտրոնական հատվածում, Կարկառի հովտի նկատմամբ 1378 մետր բարձրության վրա։ Ղազանչեցոց եկեղեցու արևմտյան կողմում քիչ հեռու տեղադրված է եռահարկ զանգակատունը։ Առաջին հարկի վերնամասի անկյուններում հրեշտակների 4 արձանիկներ են, որոնք փող են փչում։ Զանգակատան երկրորդ եւ երրորդ հարկերի նիստավոր պատերը իրար են միացած լայն կամարակապ բացվածքներով։ Եվ վերջում ուզում եմ նշեմ, որ Արցախը մեր հայերի պատմության ամենասիրուն էջն է, եւ ես երբեք անցյալով չեմ կարող խոսել։